Gardner lazım bir yere falan avinyan mı Çin akan mekanizmi. Burada mi yavurum ve Çin astanım alüminye artadrang. Artadrang kazma kepçimleri. Şu kanırın yevropakan şu kanırın nişvats kazma kepçimleri. İşte hayren apa guamengir gervum is idenk մոտավորապես նման աննով կարող ենք ասել այդ կազմակերպությունը նախատեսում է Հայաստանում մոտ 40 հեկտարի վրա արդյունաբերական գոտու հիմնում եւ շահգործում արտադրանք ալյումինե իրերից կահույք նպատակ ունենալով արտահանել դեպի եվրոպական երկրներ։ Պարոն Խաչատրյան, ընդհանրապես ներդրումների իրենց կողմից հնչեցված ծավալը, ինչպես ճիշտ նկատեցիք, մոտ 100 միլիոն դոլար, բայց դա միակ ծրագիրը չէ նույնպես, նախատեսում են նաև լոգիստիկ հաբ ձևավորել Վանաձորում, հաշվի առնելով երկաթգծի մոտ գտնվելու հնարավորությունը, եւ դա երկրորդ ծրագիրն է, որը թույլ կտա ոչ միայն իրենց արտադրանքը արտահանել կամ կազմակերպել այդ արտադրանքի արտահանման առնչվող հարցերը, այլև, ինչպես իրենք շեշտեցին, զարգացնել Հայաստանյան արտադրության ապրանքները դեպի Եվրոպայի դեպի Չինաստան արտահանելու ենթակառուցվածք և նաև նպաստել նրան, որ չինական բարձր որակի արտադրանքը կարող է մրցունակվել Հայաստանում, ավելի կազմակերպված և ճիշտ ձևով ներկայանա Հայաստանում։